Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վայ, դուք դերասանուհի եք։ Այո, մեկ վայրկյան։ Ինչպես այնտեղ խոսացի, ասի գնում ենք մեր գեղեցկու դերասանուն հարցում հասկացնենք։ Ուր եք գնում դուք, հետաքրքիր է, էլի։ Կներեք, հեռախոսով էի խոսում։ Այսօր ներում ենք, վաղը չենք ներում։ Կներեք, ես շտապում եմ, մի ուրիշ անգամ կլինի։ Խնդրանքը, խնդրանք, մի րոպե, եկեք, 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 եկեք։ Համոզել եմ, համոզել եմ, քանի համոզել եմ, նկարենք։ Ես գեղեցկուն որ նկարում ենք, այն որ կատարել ա լինում։ Ես Ամերիկայից եկած տղեն եմ։ Ուրախ եմ։ Ինձ հետաքրքիր է ձեր կոշիկների արժեքը եւ կասեք բրենդային, որտեղի բրենդ է, էլի, այդպես ձևակերպեմ։ Ստեֆանո Ռիչի բրենդն է, արժի 500 դոլար։ 500 դոլար։ Այդ մոտիկից չեմ տեսա, անկեղծ ասեմ, 500 դոլար։ Ապրեք, ճաշակով եք հագնվել, ձեր կոշիկների մասին է հիմա, այսինքն նկատում եմ շատ լավն է, էլի։ Իսկ կուրտկան, այսինքն ոնց որ ծիգրով կալնի, վագր։ Աքսա բրենդն է, արժի 2000 դոլար։ Վախ, վայ, սիրտս պոշկեքս լավ չեմ վադելնեմ։ 2000 դոլար գիտեք վերջ անգամ երբ էի տեսել TikTok-ով։ Շատ լավն է, ճաշակով է սիրուն։ Իսկ ականջակալները ինչ արժի։ 200 դոլար։ Սաղ, Օրիգինալ։ Սաղ թանկ է։ Այն նկատում եմ գեղեցիկ վզնոց, որը ասեմ դες շատ է սազում։ Գինը մեկ էլ նկատեցի շքեղ բրասլետ, ձեր մատերը այնքան նուրբ է, որ նույնիսկ ամանչում եմ հարցնեմ, ասեք գները։ Ցեպը արժի 600 դոլար, 600 դոլար, հետո կուլոնը արժի 200 դոլար։ Կուլոն։ Այո։ Բրասլետն է 200 դոլար։ Հա, մտքերով ընկա։ Մամջան պրիվետ գալիս ենք հեսա։ Իսկ հաջորդը ինչ հետաքրքրեց, չէ, ժամացույցը չէ։ Ինչ հեռախոս եք դուք օգտագործում։ 15 Pro Max։ Իսկ ժամացույցը։ Ժամացույցը հեռախոսի հետ նվերա։ Շատ լավ, էդի հասկացանք։ Արժի Գինը։ Արժի 1300 դոլար։ Վայ, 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 վայ։ Պայուսակը։ Bolsero բրենդն է։ Bolser։ Գինը ասեք։ Արժի 20000 դրամ։ 20000։ Միակ բանը, որ ինձ հաճելի է դուր եկավ, հասարակի վեր։ Ասում է, նայեք, ինչ ասեմ, համ ոսկիներ ա լավ, համ էլ դուք ոսկի անձնավորություն եք։ Շատ շնորհակալ եմ։ Ես սիրահարվում եմ։ Հա լավ, անցանք, չխորանանք։ Եվ իսկ անկաճողները քեզ շատ ասազում, ասեմ իմանաս։ Շնորհակալ եմ։ Լրիվ տես կատալի։ 5000 դրամ։ Ես ասեմ ինձ շատ դուր եկավ 5000 դրամ։ Ոնց հասկացանք, մի բան եմ մոռացել, մի վայրկյան, մի բան եմ մոռացել, հարցնեմ, բրեկետները։ 1500 դոլար։ Լավ եղեք։ Դուք էլ։ Էլ չեմ ուզում հարցում անցկացնեմ։ Մեկ էլ ձեր Instagram-ին էջը կասեք, որ բաժանորդագրվեն ձեզ։ Մարիա Գրիկ։